Երբ այնց ասկսում աշխատել, արդեն ընդերի վուկսյոն պատրաստան, որ չկա ամենում։ Սա ինչով ասում պենցայով այդ էլ տեղ չէ, ես ինձ ամայլով կաղջինով։ Հավանը։ Հավանի։ Ոչ, ոչ, պարով ասում։ Չեր մոդուլայները իրոք, ես չգիտեմ է ասկե շահագործման մեջ ինչ ինչ ասույս տարով, բայց սենց վիզուալ իրան ավելի լավն են մոդուլայները, կան կավիշին են դվանք, ակրհանցորը մանավակ մանկապարտեզի համարձ։ Բոլոր տեղերում, բանու արջապետ, բոլոր ծրագրերի մեջ ներառել ենք նաև 30-ից 50 ծառ, որ անպայմանը վիճաբանը ձևավորում։ Այդ տեսեք ներսում բան մագազան են, հունային լուծումները ստեղ ներսում կա։ Չէ, բայց ճիշտ է, դրսից են կա։ Տեսեք նկարազարդումները եւ այլն եւ այլն։ Տեսեք լվացքի մեքենաները դրած։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։